Պարոն վարչապետ, աշխատել եմ պետական ծառայությունում ու քաջատեղյակ եմ ու լավ լսել եմ, լավ տեսել եմ ձեր բարեգործությունը ու միշտ ինձ հարց էի տալի։ Մեր երկրի վարչապետները այդքան ներդրում չեն անում։ Այ մարդ տարի տեր կանգնի մեր երկրին։ Ու փառք Աստծու, եթե դուք կներեք, որ բոլոր թվերը տեսած ըլնեիք ու իմանայիք, ձեր պետությունն էլ այդքան չի արել։ Ես գիտեմ, ես գիտեմ։ Ու մենք ամեն ինչ արել ենք համեստ ձևով եւ արել ենք այն բնագավառներում հիմնականում, որի մասին մենք չենք կարողացել խոսենք, բայց միշտ արել ենք։ Նույն ճանաչող մարդիկ, ես վստահ եմ, ես գիտեմ։ Բոլորը գիտեն, որ իմ խոսքը գործ է։ Ես կյանքում չունեմ ասած բան, որ դրանից մի քանի անգամ ավելի լավ չեմ արել։ Ես միշտ ասում եմ այն մինիմումը, որ մենք անելու ենք, բայց վստահ եղեք, վստահ, ոչ մեկը չկասկածեք, մենք ունենալու ենք հարուստ պետություն, ուժեղ Հայաստան, ուժեղ ժողովուրդ։